Ողջույն, այսօր պատրաստելու ենք քյուֆտա, թե ինչի համար երկուս, որովհետև երկրորդ անգամ եմ պատրաստում, առաջին անգամվա պատրաստած ես քյուֆտան հավաքեց ամենավատ կոմենտների շարանը բոլոր մեր սոցհարթակներում ու դեռ շարունակում է հավաքել, մի խոսքով շնորհակալություն բոլորին, իսկ մենք շարունակում ենք պատրաստել մեր համար երկու քյուֆտան, թե ինչ է անհրաժեշտ չեմ նշի, միայն կասեմ, որ սոխչի լինելու այս անգամվա քյուֆտայի մեջ փոխարինում ենք սնկով, միշտ մարինացված տարբերակն եմ վերցնում, բայց այսօր թարմ սնկով ենք պատրաստելու, վստահ եմ, որ այսպես ավելի համեղ է լինելու։ Ձևավորելու են գնդիկները այսպիսի ամանի միջոցով, ամանը պարտադիր թրջում եք, որ հեշտ դուրս գան մսի գնդիկները, եւ վերջ, բարիախոժակ ասեմ, որ ընտիր էր ստացվել։